Ըստ ավանդազրույցի այսօրը նաև սիրահարվածների տոն է եւ կախարդական զորության ոշտված գիշեր։ Համբարձման տոնն ուղեկցվում է ժողովրդական հանդիսություններով եւ կոչվում է ջանգյուլում։ Գյուլ նշանակում է ծաղիկ։ Հնում համբարձման օրվա տոնակատարությունը սկսվում էր չորեքշաբթի։ Կանայք այդ օրն անվանում էին ծաղկամոր կիրակի։ Վաղ առավոտյան սկսվում էր հիմնական ծեսի վիճակի նախապատրաստությունը, որի պատճառով էլ տոնը հաճախ կոչվում էր վիճակ։ Համբարձման տոնը Հայաստանի տարբեր շրջաններում նշվում է յուրովին։ Նախապես կատարվում է ծաղկահավաք, տոնի ժամանակ ամենուրեք կատարվում է վիճակահանություն եւ պարզվում, թե տվյալ տարում որ աղջիկն է ամուսնանալու։ Տոնի օրը ջրով լի կժերի մեջ գցում են ծաղիկների տերևներ եւ աղջիկներին պատկանող զանազան իրեր։ Այնուհետեւ դեռահաս մի աղջկա հագցնում են հարսիս գեստ, վերցնում կժերը, ծաղիկները եւ շրջում տնետուն։ Այս ամենը զուգորդվում է երգերով, կատակներով եւ հանգանակությամբ։ Մերդ կերավ գլորտանց, քեզի վերավ լեմ վերան։ Հետո սկսվում է վիճակահանությունը, ում վիճակի ընկնում կժից դուրս բերված առաջին իրը, նրան սպասվում է մոտալուտ ամուսնություն։ Կժից հանում են մյուս իրերը, որոնց տերերին բաշխում են խրատներ եւ բարեմաղթանքներ։ Դառնալու է մեծ վարպետ։ Էս քսակի տերն էս տարի գտնելու է իր այրին։ Ոյ, ով կուժի մեջ գցեց նալը, նրա գործն է զգուշանալը։ Էս վզնոցի տիրուհին կգտնի իր արքայը։ Էս դանակի տիրոջ եզին լավ կերակրեք, պահեք հովին, խոտառատ դեմը դնեն, որ հորթերը ա